Արև ձեզ հանդրենի եթերում լուրերի թողարկումն է, տաղավարում աշխատում է Լիլիթ Դանիելյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան ուղիղի եթերում այսօր պարզաբանել է շահարկումների առիթ դարձած Շուշիի մասին ազգային ժողովի ամբիոնից արած իր հայտարարությունը։ Տարբեր լրատվամիջոցների գլխագրերում հայտնված եզրակացությունը, թե Փաշինյանը նշել է, որ Շուշին ադրբեջանական է, վարչապետը մանիպուլյացիա է որակել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ի ուղիղ եթերում անդրադարձավ Շուշիի մասին ազգային ժողովի ամբիոնից հնչեցրած իր հայտարարությանը։ Փաշինյանը ընդգծեց, լավ առիթ է ցույց տալու համար, թե կառավարության դեմ լրատվական ինչպիսի արշավ է իրականացվում։ Վարչապետը մեջբերեց իր խոսքն ամբողջությամբ հիշեցնելով, ոմանք պնդում են, թե ինքն ասել է, Շուշին հայկական քաղաք չէ։ Ինչու եմ ես ազգային ժողովի ամբիոնից այս խոսակցությունը ընդհանրապես բացել։ Մի պարզ պատճառը, որովհետև պատգամավորը ինձ հարցրել է, հետևյալը, Ռուսաստանի նախագահը այդ նույն օրը, այսինքն ես պատասխանել եմ այդ հարցին, Ռուսաստանի նախագահը ձեզ առաջարկել է շատ ավելի շահեկան պայմաններով կանգնեցնել պատերազմը Շուշին մնալով մեր վերահսկողության ներքո։ Այսինքն հայկական է իր այդ կարգավիճակով արտահայտությամբ ես պատասխանել եմ պատգամավորի Շուշին մնալով մեր վերահսկողության ներքո պատերազմը կանգնեցնելու պայմաններով։ Կառավարության ղեկավարը պնդեց, պատերազմը կանգնեցնելու մասին խոսակցություններ 44 օրվա ընթացքում եղել են, բայց Ադրբեջանը նաև այլ պահանջների շարքում պայման է առաջադրել Շուշի ադրբեջանցի փախստականների վերադարձի վերաբերյալ։ Ըստ էության, խոսքը վերաբերվում էր 92 թվականի ժողովրդագրական ստատուս քվոն վերականգնելու հնարավորության մասին։ Այսինքն, երբ որ մենք արդեն համաձայնվել էինք, որ պետք է պատերազմը կանգնեցնել, առաջ եկավ նոր պայման։ Այդ նոր պայմանը հետևյալն էր, որ Շուշի քաղաքում, Շուշի քաղաք պետք է վերադառնան Ադրբեջանի փախստականները համաձայն 1992 թվականի, այսինքն Շուշի ազատագրումից առաջ գոյություն ունեցած ստատուս քվոյի, իսկ այդ ստատուս քվոյի համաձայն 92 թվականի արձանագրության համաձայն այն ինչ որ առաջարկում էր, ըստ էության առաջարկում էր, ոչ թե ըստ էության, այլ ուղիղ առաջարկում էր, որ մենք արձանագրենք, որ Շուշի քաղաքում պետք է լինի 90 և ավելի տոկոս ադրբեջանական բնակչություն։ Վարչապետը շարունակեց, դրանից հետո շատերը իրեն մեղադրում էին պատերազմը ժամանակին չկանգնեցնելու և Շուշին հայկական կարգավիճակով չպահելու համար։ Ես էլ այստեղ արձագանքել եմ ընդամենը այդ իրողությանը և այդ արձագանքներին, թե այդ ովքեր են և ինչպես են համարում, որ երբ որ Շուշի քաղաքում լինի 96% ադրբեջանական բնակչություն, իր այդ կարգավիճակով քաղաքը համարվի հայկական վերահսկողության ներքո, ինչպես պատգամավորն է հարցում։ Խոսքը իր կարգավիճակի, ընդհանրիկ կարգավիճակի մասին է, ոչ թե ծագումնաբանության։ Այսինքն մենք այստեղ պատմական հարց չենք քննարկել, թե Շուշին ով է հիմնադրել, ովքեր են ապրել Շուշիում 20-րդ դարի սկզբին, այլ քննարկել ենք մի շատ կոնկրետ իրավիճակ, երբ որ պատերազմի կանգնեցնելու նախապայման պայման է առաջադրվել ադրբեջանցի փախստականների վերադարձը Շուշի 92 թվականին առկա ժողովրդագրական իրավիճակի և ստատուս քվոյի համապատասխան։ Նիկոլ Փաշինյանը ամփոփեց խոսքը կրկին մեջբերելով իր և պատգամավորի հարցու պատասխանը։ Ռուսաստանի նախագահ ձեզ առաջարկել է շատ ավելի շահեկան պայմաններով կանգնեցնել պատերազմը Շուշի մնալով մեր վերահսկողության ներքո։ Ինչին ես պատասխանել եմ։ Ընդհանրապես չի եղել քննարկման այնպիսի մի տարբերակ, ոչ միայն հիմա, ընդհանրապես բանակցային գործընթացի ողջ ընթացքում, որ ադրբեջանցի փախստականները Շուշի չվերադառնան։ Իսկ Շուշին հակամարտությունից և ազատագրումից առաջ ունեցել է 90 և ավելի տոկոս ադրբեջանական բնակչություն։ Այսինքն ոչ թե ծագումնաբանությանն է քաղաքի վերաբերվում, այլ տվյալ պատերազմը կանգնեցնելու պայմաններում ինչ ժողովրդագրական ստատուս քվո հաստատելու մասին է խոսքը։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ 90 և ավելի տոկոս ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկական է իր այդ կարգավիճակով, սա է ամբողջ ճշմարտություն։ Վարչապետ Փաշինյանը եզրակացրեց, տեղի ունեցածը լրատվական մանիպուլյացիայի օրինակ է։ Շողիկ Գալստյան, լուրեր։
Կառավարությունը բոլոր խնդիրների լուծման գործում Սյունիքի կողքին է, հայտարել է փոխվարչապետ Տիգրան Ավինյանը Հայաստանի հարավային մարզայցի ժամանակ, տեղում քննարկել նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարության դրույթները։ Խնդիրներին օպերատիվ արձագանքելու համար ստեղծվել է միջգերատեսչական աշխատանքային խումբ։ Փոխվարչապետը եղել է նաև Գորիս, Որոտան, Շուռնուխ և Կապան համայնքներում, տեղում ծանոթացել իրավիճակին, սոցիալ-տնտեսական ու անվտանգային պայմաններին։ Համայնքների բնակիչների հետ քննարկվել են հրատապ և երկարատև լուծումներ պահանջող հարցեր։ Մեր նախնական քննարկումների արդյունքում հանգեցինք որոշակի սոցիալական լուծումների, որով որ կապահովագրենք յուրաքանչյուր բնակչին, ով տուն է կորցրել, միանվան 300 000 դրամի սոցիալական վճար և նվազագույնը 6 ամսով յուրաքանչյուր ընտանիքի անդամին տուն կորցրած նվազագույնը 68 000 դրամ վճար և Շուռնուխ համայնքում անպայմանորեն քաղաքաշինության կոմիտեի ղեկավարությամբ հաջորդ շաբաթվանից արդեն տների կառուցման աշխատանքները կսկսեն։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանը կանվեհաժողովի Եվրոպայի ազատականների և ժողովրդավարների դաշինք քաղաքական խմբի ղեկավար Ժակ Մերը Twitter-ում գրել է. Իմ գործընկերներ Էդմոն Մարուկյանի, Հովանես Իգիթյանի և մեր քաղաքական խմբի անունից Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պեչինովիչ Բուրիչին խնդրել եմ ջանքեր գործադրել հայ ռազմագերիներին շուտափույթ ազատ արձակելու ուղղությամբ։ Լուծումը պետք է շատ արագ լինի։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը հայտնել է, որ որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել է ևս 15 աճյուն, մեկը Մարտունու շրջանից, 13-ը Մեխակավանի ուղությունից։ Մեկ զինծառայողի աճյուն եղնիկներից ադրբեջանական կողմն է փոխանցել։ Զովասների ինքնությունը պարզելու նպատակով նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Մինչև օրս որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել է 1344 աճյուն։ Այսօր փրկարարական ջոկատները կաշխատեն Հադրութի շրջանում և Սյունիքի մարզի տարածքներում։ Տարեսկզբից վարորդական իրավունքի վկայական ստանալու նոր կարգ է գործում։ Ոստիկանությունը տեղեկացնում է, որ հայերենից բացի հնարավոր է դարձել նաև անգլերեն, ռուսերեն, պարսկերեն և արաբերեն հանձնել տեսական քննությունը։ Նոր կարգի մյուս մանրամասներին ծանոթ է Մուշեղի Սախանյանը։ Հետիոտնից վարորդ դառնալը բարդանում է, բայց հիմքը ամուր է լինելու։ Փոխվել է վարորդական վկայականի համար հանձնվող թե տեսական, թե գործնական քննությունների կարգը։ Նախկին 10 հարցի փոխարեն հիմա վարորդի թեկնածուները տեսական քննության ժամանակ պետք է 20 հարցի պատասխանեն, կես ժամում ունեն 2 սխալի իրավունք։ Գործնականը ևս նոր կարգով է անցկացվում։ Բ կարգի և ավտոմատ և մեխանիկական փոխհաղորդակցող տրանսպորտային միջոց վարելու վարորդական վկայական ստանալու ցանկություն ունեցող վարորդի թեկնածուները գործնական քննությունը հանձնում են ներկայումս նախկին ավտոդրոմը, ներկայումս իրական պայմաններում, որի համար տրվում է 25 րոպե ժամանակ։ Փոփոխությունը կարևոր էր, փաստում է Մայոր Ղազարյանը, երբ քննությունն իրական պայմաններում է անցկացվում, վարորդական հմտություններն ավելի հեշտ է լինում տեսնել, գնահատել։ Ես դրական եմ գնահատում, քանի որ դրանով ավելի հմուտ վարորդներ են պատրաստվում։ Գործնական քննությունն ունի 11 կետ, քննությունը ձախողված կհամարվի 1-ից ավելի սխալի դեպքում։ Վարորդական վկայականն արդեն պարտադիր կլինի նաև մոպեդով տեղաշարժվողների համար, իսկ Ա կարգի քննությունը կանցկացվի ավտոդրոմում։ Նոր կարգով C, D և մյուս կարգերի քննությունները կանցկացվեն թե ավտոդրոմում, թե իրական պայմաններում։ Նշված փոփոխությունը կապված է, երբ որ ստորագրվեց Եվրոասոցիացիոն պայմանագիրը, նշված պայմանագրի պահանջներից մեկն էր, նրանում հրահանգ գոյություն ունի, որը վերաբերում է վարորդական վկայականների ներկայացվող պահանջներին, հետևաբար Հայաստանի Հանրապետության պարտավորված էր կատարելու նման փոփոխությունները։ Տեսական քննությունը դրական արդյունք է հաջողվում գրանցել դիմողների մոտ 80%-ին, ասում է Մայոր Ղազարյանը, 2018-ից էլ էականորեն աճել է վարելու ցանկություն ունեցող իգական սեռի ներկայացուցիչների թիվը։ Եթե տեսական գիտելիքների դեպքում ապագա վարորդները կարծես խնդիր չեն ունենում, գործնական քննության պարագայում այլ պատկեր ենք տեսնում։ Նախկինում, երբ որ ավտոդրոմը էր իրականացվում գործնական քննությունը, մասնակիցների մոտ 35-40%-ը ստանում էր։ Ներկայումս այս մի ինչ հունվարի տոնորերից հետո աշխատում ենք, փորձը ցույց է տալիս, չգիտեմ, երևի նոր է կարողության որոշումը, նրանով է պայմանավորված, ստանում է մասնակիցների 10-15%-ը։
Քննությունը հեշտերից չէ, լարվածությունը գումարվում է նաև իրական երթևեկության բարդությունները, իսկ դրական ստանալու համար պետք է ավելի լավ պատրաստվել։ Սխալները շատ կոպիտ չեն, բայց կարգն է այդպիսին, պետք է յուրացնել ու կրկին փորձել։ Նախատեսված էր վարժաձևերից 1-11 կետրը ներառված կետրը, այս ամբողջից մեկը պետք է սխալաներ, որ անցներ, բայց ինքը կատարեց 2 սխալ, կայանումը ձախողեց, այսպես բարձրացավ մայթեզրին, չկարողացավ տեղավորվել, իսկ երկրորդը կանգնած մեքենաների կողքով շրջանցել է, որ խոչընդոտ են հանդիսանում, կանգնած մեքենաները, ինքը շրջանցեց ճիշտ է, բայց առանց թարթիչ։ Կտրվեց, տխրեց, քննության ավարտին արդեն տեսուչներն ասում են, երկրորդ փորձը հիմնականում հաջողված է լինում։ Մուշեղի Սախանյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Մեսրոպ Առաքելյանը և Արցախի աշխատանքի սոցիալական և բնակարանային հարցերի նախարար Մանետ Հանդիլյանը այցելել են Սոս մանկական գյուղ Կոտայքի մասնաճյուղ, որտեղ այս պահին ապրում է Արցախցի և Հայաստանցի մոտ 60 երեխա։ Շրջայցի ընթացքում ամփոփել են երեխաների գրած շարադրությունների մրցույթը։ Գունավոր տնակներ տանող ուղին ձգվում է դեպի Սոս մանկական գյուղ, որտեղ փորձում են երեխաների մանկությունը դարձնել իսկապես գունավոր։ Մոտ 70 երեխա է ապրում շուրջօրյա խնամքի տակ, նրանցից 29-ն արդեն Արցախից։ Ես կարոտել եմ Արցախը իմ ընկերներին, ուզում եմ դառնալ զինվոր, որպեսզի պահեմ պաշտպանեմ իմ հայրենիքը։ Մենք պետք է զինվորի պաշտպանենք, բայց ես եմ միաս պաշտպանողը։ Ես եմ արդեն հնձոր դառնալու։ Երեխաների խաղերում լռել է պատերազմը, տողերում արթնացել ապրելու ցանկությունը, բժշկից մինչև տիեզերագնաց, ուսուցչից մինչև զինվոր։ Հայաստանի և Արցախի սոցապնախարարների մոտ կարդում են իրենց շարադրությունները, թե ինչ են ուզում դառնալ, որտեղ ապրել, ապա ամեն մեկին իր երազանքի մասնագիտության ճանապարհ տանող նվեր գրքերից բացի խոստանում են կօգնեն մեկ օր իրենց երազանքի մասնագիտությամբ ապրել։ Կայցել են, օրինակ, բուժ հաստատություններ, ֆուտբոլի կամ խոհարարներ էին, հա, մի մասը նաև նշել, որպեսզի նաև իրական կյանքում տեսնեն այն միջավայրը, որը իրենք երազում են դառնալ։ Երեխաների մի փոքր հատվածը նաև զինվորական էր ուզում դառնալ, կհասկանանք ինչպես է հնարավոր կազմակերպել, որպեսզի խնդրի ոչ միայն զորամասում, այլ հայտնվեն միայնպեսի միջավայրում, որը նաև ավելի մեծ պատկերացումներ կտա իրենց այդ երազանքի իրականացման ճանապարհ։ Արվում է ամեն ինչ, որպեսզի երեխան հասնի այս իր տիեզերական նպատակին, եթե կա մի փոքր շանս, որպեսզի երեխան վերադառնա կենսաբանական ընտանիք, մենք ամեն կերպ ջանք ու եռան չենք խնայում և նաև ֆինանսական միջոցներ, որպեսզի երեխան վերադառնա կենսաբանական ընտանիք։ Իհարկե, այն դեպքում, երբ որ կենսաբանական ընտանիքում երեխային լիարժեք սպասում է սիրող ծնող, հնարավորություններով որոշակի։ Արդյունքում նաև Արցախցի 2 փոքրիկ է ընտանիք վերադարձել։ Երեխաների տողերում անպակաս է հայրենիքը։ Դեռ այս տարիքում ավելի պատասխանատու գործ ու մասնագիտություն մտքներով չի անցնում, քան արցախահայ լինելը։ Շատ հետաքրքիր էր նրանց յուրաքանչյուրի նվիրումը բացահայտելը և մեզ համար շատ կարևոր էր նրանց երազանքներին ծանոթանալը, իմանալ ինչի մասին են մտածում մեր այդ տարիքի երեխաները 6-18 տարեկան։ Իսկ շարադրություններից մեկի համար Ձեդեբաբոյի հուշանվերով իր սենյակ վերադարձող 10-ամյա գեղեցկուհին իր տողերում պատմում է անմահացած եղբոր մասին, խոստանում նաև եղբոր անունից. Եթե պատրաստ եմ փառավոր երթի, դուք չեք կարող քայլերս կոտրել։ Լիլիթ Հարությունյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։ 44-օրյա պատերազմում Գեղարքունիքի մարզից 194 զոհ եղավ։ Հայոց բանակի նվիրված միջոցառմանը նրանց սխրանքների մասին են խոսել, հիշել բոլորին անուռ անուն։ Ծառայության ժամանակ աչքի ընկած 500 հոգի էլ շնորհակալագրերի է արժանացել։ Հայոց բանակի 29-ամյակին նվիրված միջոցառումը Գեղարքունիքի մարզում դարձավ ևս մեկ առիթ՝ ոգեկոչման, խոնարհումի և հետագա անելիքների նախանշման։ Հանդիսավոր նիստի ամբողջ ընթացքն անդրադարձ էր Արցախյան վերջին պատերազմին ու դրան մասնակցած յուրաքանչյուր զինվորականի ու քաղաքացիական անձի։ Ուզում եմ իմ խոնարհումը բերել բոլոր զոհվածներին, մեր հերոս տղաներին, ովքեր ամենաթանկը իրենց կյանքը նվիրաբերեցին հանուն հայրենիք։ Արցախյան 44-օրյա պատերազմում Գեղարքունիքի մարզն ունեցավ 194 զոհ, որոնց հիշեցին անուն առ անուն։
Արցախյան պատերազմների պատմության մեջ հերոսական պայքարի բազմաթիվ նոր դրվագներ գրեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բանակային երկրորդ կորպուսը։ Գեարքունիքի մարզպետն առանձնակի երախտագիտությամբ ու խոնարհումով անդրադարձավ այս կորպուսի ծավալած մարտական գործողություններին։ Հայոց բանակի 29-ամյակին նվիրված հանդիսավոր նիստը եզրափակվեց շնորհակալագրերի հանձնման արարողությամբ։ Անահիտ Կարեյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Լուրեր։ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսի 173 նոր դեպք, կատարվել է 1767 թեստ։ Ընդհանուր առմամբ հաստատվել է 166901 դեպք, թեստավորվել է 646563 մարդ։ Վերջին 1 օրում մահացել է 2 մարդ, մինչև օրս վիրուսից մահացել է 3071 քաղաքացի։ Նախորդ օրը 1 վարակագիր էլ մահացել է այլ հիվանդության պատճառով, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 766 է։ Կորոնավիրուսից միայն 3 առողջացել է 404 մարդ, ակինվածների ընդհանուր թիվը 157314 է։ Այս պահին բուժվում է 5750 քաղաքացի։ Արցախում էլ վերջին 1 օրում կատարված 41 թեստից հաստատվել է կորոնավիրուսի 4 նոր դեպք։ Ընդհանուր առմամբ կատարված 19240 թեստից հաստատվել է վարակի 2326 դեպք, մահացել է 31 քաղաքացի։ Այս պահին բուժում է ստանում 25 վարակագիր։ Աշխարհում կորոնավիրուսային սահմանափակումները շարունակվում են։ Ֆրանսիան փակում է սահմանները, սակայն երկրի ներսում չի խստացնում արգելքները։ Կանադան բոլորից պահանջում է COVID-19-ի թեստ հանձնել օդանավակայանում։ Սահմանները այսօրվանից փակում է նաև Չեխիան։ Կորոնավիրուսային աշխարհի մանրամասները ներկայացնում է Սոնա Աղբալյանը։ Եվրոպան նորից անցնում է կորոնավիրուսի դեմ պայքարի խիստ միջոցների։ Ֆրանսիան փակում է սահմանները բոլոր ոչ եվրամիության քաղաքացիների համար։ Վարչապետ Ժան Կաստեքսը հայտարարել է, որ եվրամիության սահմաններից դուրս Ֆրանսիայի սահմանով բոլոր մուտքերն ու ելքերը արգելվում են բացառությամբ հատուկ հանգամանքների։ Որոշումը ուժի մեջ է մտնում հունվարի 31-ից։ En complément des mesures de couvre-feu Արտակարգ դրությանը զուգահեռ, որն ունեցավ իրական, բայց ոչ արդյունավետ հետևանքներ, մենք որոշեցինք դիմել լրացուցիչ քայլերի։ Եվրամիության քաղաքացիների ցանկացած մուտքի համար կպահանջվի ՊՇՌ թեստ։ Փարիզում նաև պատվաստանյութի խնդիր կա։ Ֆրանսիայի բնակչության 1/3-ը առայժմ ստիպված է հետաձգել պատվաստումը։ Եվրահանձնաժողովը թույլատրել է Եվրամիության շուկայում օգտագործել կորոնավիրուսի դեմ 3-րդ պատվաստանյութը, որը մշակել է AstraZeneca ընկերությունը։ Կանադա մտնելու համար բոլորից կպահանջվի COVID-19-ի թեստ հանձնել տեղի օդանավակայանում, ապա հյուրանոցում սպասել թեստի արդյունքին։ Հյուրանոցի վճարը գանձվում է ժամանողներից։ Ծախսերը կկազմեն մոտ 2000 կանադական դոլար։ Երկիրը սպասում է Moderna ընկերության պատվաստանյութին։ In addition to the pre-boarding test we already acquire, Թռիչքից առաջ արված թեստից բացի առաջիկա շաբաթներին պահանջվելու է ՊՇՌ թեստ հանձնել նաև ժամանումից հետո։ Հետո ճամփորդողները պետք է մինչև 3 օր սպասեն հյուրանոցում իրենց թեստի արդյունքին։ Դա նրանց կարժենա 2000 դոլարից ավելի։ Օտարերկրացիների համար սահմանները այսօրվանից փակում է նաև Չեխիան։ Երկիր մտնել հնարավոր է միայն ծայրահեղ անհրաժեշտության դեպքում։ Մուտքը կթույլատրվի օտարերկրացիներին, որոնք սովորում են Չեխիայում, աշխատում են կամ բնակության թույլտվություն ունեն պետությունում։ Բացառություն է արվում ազգականներին այցելելու, բժշկական օգնություն ստանալու և հարսանիքների կամ թաղումների առողություններին մասնակցելու դեպքերում։ Սահմանափակումը կգործի մինչև փետրվարի 15-ը։ Հունաստանն այսօրվանից ստիպված է երկրի ներսում կարմիր գոտիներ առանձնացնել ու խստացնել այդ հատվածների սահմանափակումները։ Դրանց թվում են նաև մայրաքաղաք Աթենքը, Խալկիդիկին, Սանտորինին։ Աթենքում նաև պարեկային ժամը 3-ին ժամը 9-ից, մյուս կարմիր գոտիներում տանից դուրս գալը արգելվում է 3-ին ժամը 6-ից։ Սոնա Աղբալյան, Լուրեր։ Հայաստանում տեսախցիկները կրկին Կովկասյան հովազ են ֆիքսել։ Մասնագետների խոսքով մեր երկրում կան անհրաժեշտ պայմաններ և բավարար սնունդ կենսաբաների ուշադրության կենտրոնում հայտնված այս բացառիկ կատվազգի բազմացման համար։ Թակար տեսախցիկները Եվրոպայի վերջին խոշոր այս կատվազգին նկատել են Խոսրովի արգելոցից ոչ հեռու Կովկասյան կենսաբազմազանության ապաստարանում։ Նկարներն ու տեսանյութերն ուսումնասիրել են ու նկատել, սա այս տարածքներում նախկինում ֆիքսված հովազը չէ։ Տեսնում ենք, որ բացակայում են նշանները, որոնք որ հստակ ցույց են տալիս, որ սրանք տարբեր հովազներ։ Հիմնադրամում ամիսներ շարունակ նրան հետևել են ու հասցրել նաև Նովա անունը տալ։ Այն հավանաբար երկար սպասված էկ առանձնյակ է։ Քանի որ երկու որձեր միաժամանակ մի տեղում աշխատում են չլինել, խուսափում են միևնույն ժամանակ մի տեղում լինել,
ամենայն հավանականությամբ եւ շատ մեծ հույս ունենք, որ այս երկրորդ հովազը դա էկո հովազը, որը շատ ուրախալի եւ սպասված լուրը։ Թե որքան ժամանակ են հովազին ուսումնասիրում, որ տեղանքներում է հանգրվանել, հիմնադրամում փակագծեր չեն բացում։ Որոշ արկածախնդիրներ կարող են որսալու փորձեր անել։ Հիշեցնում են 1970-ականներից Կովկասյան հովազը ներառված է կարմիր գրքում։ Այն, որ հովազն այս տարածքում հաճախ է նկատվում, նշանակում է, որ նրանց համար այստեղ նպաստավոր պայմաններ կան։ Հաճախակի առկայությունը եւ երկարատև մնալը մի տարածքում հովազի, դա ինդիկատոր է, որը որ ենթադրում է, որ տարածքը բավականաչափ հանգիստ է իրենց համար եւ կա համապատասխան սնունդը անձինս բեզարյան այծերի եւ այլ տեսակների։ Ըստ բնության պահպանության միջազգային միավորման տվյալների, Հայաստանում կարող է լինել առավելագույնը 13 առանձնյակ, այն դեպքում, երբ որ այս տարիների ընթացքում մոտ 10 ուրեմն առանձնյակ մենք կարողացել ենք արձանագրել։ Հովազի պահպանության վայրի բնությունը նրանց համար անվտանգ դարձնելու նպատակով այստեղ որսագողության եւ ծառահատումների դեմ ծրագրեր են իրականացնում։ Հույս ունեմ, որ էկոհովազը հնարավորություն կտա վերականգնել վտանգված կենդանու պոպուլյացիան։ Քրիստինե Ոսկանյան, Դավիթ Մաճկալյան, Լուրեր։ Հայ առաքելական եկեղեցին այսօր նշում է Սուրբ Սարգի զորավարի տոնը, որին ընդառաջ գիշերը բոլոր չամուսնացած երիտասարդները քնելուց առաջ աղի բլիթ են ուտում, հավատալով, որ տեսնելու են իրենց ապագա ամուսնուն։ Այսօր նաև ընդունված է տանիքին կամ պատշգամբում բոված ալյուրով սկու տեղ դնել։ Լեգենդի համաձայն Սուրբ Սարգիսը հրեշտակների ուղեկցությամբ անցնում է տների վրայով, և եթե ալյուրի վրա մնա սմբակի հետքը, այդ տարի կկատարվի սիրահարված տղայի կամ աղջկա երազանքը։ Սուրբ Սարգսի անունը գրող եկեղեցիներում այսօր սովորաբար պատարագ է մատուցվում, այնուհետև կատարվում է երիտասարդների օրհնության կարգը։ Սակայն այս տարի տոնական բոլոր միջոցառումները չեղյալ են համարվել, հայտնել է Արարատյան հայրապետական թեմը։ Այժմ համար այսքանը, առաջինը տեղեկացված լինելու համար հետևեք առաջինի լուրերին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։